Հարկը գործում Սուրբ Օգուն ամեն։ Դուք գիտեք, որ մենք երկար ժամանակ ճամբարներում էինք, ամբողջ հունիս ամիսը, օգոստոսը, և այդ ճամբարների թեման ճշմարտությունն էր, ճշմարտություն։ Մենք որ կարդացել էինք ավետարանը, երբ որ Պիլատոսը Հիսուսին դատելուց ասում է, որն է ճշմարտությունը, նայում է Հիսուսին և ասում է, որն է ճշմարտությունը։ Կարծես այս հարցը մեզ համար այնպիսի մի բան է, որ մարդիկ իրոք ցանկանում են իմանալ, որն է ճշմարտությունը, և մենք այս թեման ընտրեցինք, թե որն է ճշմարտությունը, և այդ թեմայով էինք խոսում։ Մի հետաքրքիր բան նկատեցի, որ քանի անգամ նկատել էինք, բայց ճամբարների ժամանակ ավելի լավ երևաց, սա էլ էր, որ մարդիկ ավելի շատ հավատում են ոչ թե ճշմարտությանը, ոչ թե փաստերին, այլ իրենց կարծիքին դրա վերաբերյալ։ Փաստը տեսնում է մարդը, չի հավատում, հավատում է իր կարծիքին այդ փաստի վերաբերյալ։ Եվ երբ որ դու ճշմարտությունը ասում ես, շատ դժվար է մտքում, շատ դժվար։ Բայց Փառք Աստծո, Աստծո ողորմությունով այսպես կարողացան որոշ բան անել։ Եվ այսպես է եղել միշտ։ Մենք գիտենք պատմությունից, հեթանոսները նայում են ծառին, մտածում են, էդի ծառ չի Աստված, սկսում են պաշտել երկուս պակեր, չէ՞։ Կարծես նայում են, պիտի ծառելի բան է, բայց մարդը լուրջ, հավատում է, որ էդի ծառ չի, ապա Աստված սկսում է երկու պակեր, ծառին, փետին, քարին, ոսկուն և այլն։ Ոսկին մեկ աղա, բայց մարդը երկրորդ պատում է որպես Աստծո։ Եվ այսպես շատ բաներ կա, որ անավատները որպես ճշմարտություն են ընդունում, որտեղ Սատանան ստի իշխանը, ստի, ուրեմն ղեկավարը, այսպես իրանց մտքերի մեջ է սուտը տարածում։ Բայց ցավալի բան այն, որ մենք քրիստոնյաներս էլ շատ հաճախ Աստծո խոսքը կարդալուց ոչ թե կարդում ենք ինչ որ Աստված մեզ ասում, այլ մենք կարդում ենք և մեր կարծիքը այդ խոսքի վերաբերյալ է, որպես ճշմարտություն։ Դրա համար շատ հաճախ լսում ենք տարբեր մարդկանցից տարբեր կանգատներ կամ այսպեսի հարցեր, օրինակ ասում են, ինչի Աստված այդ ծառը տնկեց, ինչի Ադամ և Հավան թողնեց ստեղծել, որ մեղջը գործեի և այլն։ Եվ այսպես մարդիկ այդ իրանց, ուրեմն, տարբեր խնդիրների մեջ սկսում են Աստծուն մեղադրել, ինչպես մեր նախահայր Ադամը, մեր նախամայր Եվան մեղադրեցին Աստծուն, և սկսում են Աստծուն խորհուրդներ տալ, ասում են ճիշտ կլիներ, եթե Աստված այսպես աներ, ճիշտ կլիներ, եթե Աստված այսպես աներ։ Եվ կարծես թե մենք այնքան ենք այսպես մեզ բարձր դասում, որ կարողանում ենք նույնիսկ Աստծուն խորհուրդներ տալ։ Սակայն Աստված մեր խորհուրդների կարիքը չունի, և Աստված կարիք չունի արդարանալու, և ոչ մեկիս կարիքը չունի, որ իրեն արդարացնենք։ Աստված ինչ ուզում անում է, ոնց ուզում անում է, և չկա մեկը, որ կանգնի տեզերքում ասես, բան ինչի սենց արեցիր, և դատաստանները կամ ինչ-որ իրա դատաստաններիստոն, ինչ-որ մեկը կանգնի ասես, բան ինչի սենց արեցիր։ Բայց քանի որ մերտեր Աստված չի ուզում, որ մենք կորսվենք, ուզում է, որ մենք փրկվենք, իշնում է, խոնարհվում է, և նույնիսկ այս մեր հիմար հարցերին է պատասխանում, որ մենք այսպես մեր սրտի մեր դառնություն չունենանք իրանդեպ, ապա հասկանանք ինչեր այսպես։ Ինչի թույլ չտվեց, Աստված այնպես չէր արել, որ այդ ծառը ինչի տնգեր, թող չտնգեր, թող արգել չաներ։ Այսպես մենք նեղվում ենք, բայց եկեք մեր ինքներս հարցնանք, միթե դժվար բաներ Աստված պահանջել Ադամից և այդ դժվար բաները ծառի չուտելը։ Ինչ եք կարծում, ավելի հեշտ չէր չուտելը, քան թե ուտելը։ Ուտելու համար պիտի մոտենային, պիտի ձեռները տնգեին, քաղեին, չէ՞, Աստծո պատվիրանը, չուտելը շատ ավելի հեշտ էր, բայց նրանք դժվար ուղին ընտրեցին, միայն թե Աստծո ասացին հակառակ դնալ։ Ուրեմն մեզ թվում է, թե դժվար պատվիրան էր Աստված տվել, շատ դժվար էր, բայց պարզվում է, որ ոչ, շատ հեշտ էր, հեշտ էր Աստծո խոսքը կատարել, ուղղակի մարդը իր ճանապարհն է միշտ։ Այսպես էլ մեր պատվիրանները, մեզ թվում է, թե շատ դժվար է
պատվիրանները պահելը, բայց Հովհաննես Առաքյալը ասում է դժվար բան չի, չէ՞, Աստծո խոսքը պահելը, եթե կհիշում եք, այսպես է ասում Հովհաննես Առաքյալը, ասում է դժվար բան, նա պատվիրանները բարդ բան չեն, նրա պատվիրանները դժվար բան չեն, բայց մենք բարդացնում ենք, որտեղ մեր ցանկությունների ձևներով մենք դժվարանում ենք, պատկերացրեք ձեզ մի հատ բարեկամ մարդ, հարազատ մարդ, որին դուք վստահում եք, ձեր եղբայրը, ձեր ընկերը, մի խոսքով, չգիտեմ ում եք դուք վստահում, կանչում է ձեզ մեծ ուրեմն հյուրասիրության, այնտեղ ամեն ինչ կա, մեծ սենյակ, մեծ սեղաններ են դրված, խորոված, քյաբա, Փարիսա, ով ինչ ասիրում, չգիտեմ, Պորշ և այլն, ով ինչ սիրում է, այդ ամեն ինչի մեջ կա և ինչ որ միտեղ սունկ է դրած, որը թունավոր է և ասում է սունկը թունավոր է և բոլոր ձեզի հրավիրվածները այդ ամեն ինչ թողեն գնան այս թունավոր սունկը, դեն ինչ կմտածենք այս մարդկանց։ Այնին բանը արեցին Ադամն ու Եվան այդ ամբողջ դրախտի ճոխության մեջ, լիության մեջ գնացին այդ մահբերով ծառսկերը, չէ՞, սունկը թունավոր է, այսինքն դյուտես մահաբերը, չէ՞, Աստված ասել չուտեք, կմեռնեք, բայց իրանք թողեցին այդ ամբողջ ճոխությունը, գնացին, այսինքն թվում է, թե դժվար բան էր ասել Աստված, բայց որ մենք քննում ենք, տեսնենք շատ հեշտ էր Աստծո ասածը, դժվար էր իրանց արածը, բայց արեցին, չէ՞, և այսպես մենք հաճախ Աստծո պատվիրանին դեմ ենք գնում, դժվար ճանապարհներ ենք ընտրում, որպեսզի մեր ուզածը անենք։ Երկրորդ մեղադրանքը, այսպես ասած ճակերտավոր, որ ներկայացնում են Աստծուն, սա է, հեշտ է, Աստծուն ինչ կա, իր համար երկնքում ավետարանական հույսերի մեջ բնակվում է, օրենքներ է տվել, իրան ինչ կա, մենք ենք այդ օրենքները պահողը, հա, հա մեզ դժվար է այդ օրենքները պահելը, սակայն մենք կարդում ենք Աստծո խոսքում, որ Հիսուսը ինչ որ արեց, նաև սովորացրեց, չէ, և Հիսուսը ամբողջ օրենքը պահեց, և մենք տեսնում ենք հենց նույն այդ Ադամի և Եվայի օրինակի վրա, որ շատ հեշտ էր չուտելը, Հիսուսի համար շատ դժվար էր չուտելը անապատում, բայց ինքը չկերավ, Հիսուս ավելի դժվար ճանապարհով գնաց, որպեսզի Աստծո բոլոր պատվիրանները պահի, ցույց տալու համար, որ հեշտ ձևը, ավելի հեշտ ձևը մենք կարող ենք պահել, կայև կարող ենք պահել և կարող ենք պահել, մենք չենք կարող ասել Աստծուն ինչ կա, իր համար երկնքում, այսպես ասած, նստած օրենքներ է հորինում, ասում է այսի պահեք, այնի մի պահեք, այսպեսի բան չկա, Աստված պատասխանատու է իր արածների համար, և Աստված իր խոսքի հետևում կանգնած է, և Աստված մի բանը, որ ասում է, այսպես արեք, այսպես մի արեք, ինքը այս սրան գինը վճարել, այդ գինը իր որդին է, Աստված, որ այս բանը ասել է, ասում են ինչի այս չարություն աշխարհում, ինչի թույլ տվեց մեր բան, Աստված ինչ որ արել է, պատասխան է տալի դրա համար, դա իր որդու գինն է, իր որդու արյան գինն է, մենք մոռանում ենք այս բանը, մեզնից ընդամենը մնում է հավատը ընդունել Աստծո խոսքը և ապրել, որպեսզի այսպես մերկա պայանոշ չլինի այս խոսքերը, եկեք կարդանք Լեռան քարոզի երանիները և տեսնենք, այս Հիսուսը, որ երանի է տալիս այս բաների մեջ, ինքը դրա մեջ կա, թե չկա, կարդանք, հարքորը, որդում, Սուրբ Հոգուն, ամեն, երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի թագավորությունը, Հիսուսը, որ երանի է տալի աղքատներին, հոգով աղքատներին, ինքը աղքատ էր, ինքը հոգով աղքատ էր, ասում են չէ ոման, բա որ աղքատ չէր, ոնց էր երանի տալի, ապրես հետագրում, ինքը ամենա աղքատն էր, դեռ ինքը Աստված լինելու կարողնալ, չէ, մենք որ մարդ ենք, ինչ-որ մի բան ունենք, հետո չունենք, աղքատանում ենք, ինչ է, մենք ոչինչ չունենք, մենք ոչինչ չունենք, չէ, մենք մերկ ծնվում ենք և հայտնի է, որ մերկ է ոչինչ չենք բերում աշխարհ և ոչինչ էլ չենք տանում այս աշխարհից, չէ, ինչ-որ ունենք ժամանակավոր օգտագործման համար, մեր կյանքի ընթացքում, մենք ոչինչ չենք բերում, ոչինչ չենք տանում, Հիսուսը ամբողջ տիեզերքը ամեն ինչը Հիսուսին է, Աստծո փառքն էր Հիսուսինը, չէ, ինչ եղավ աղքատացավ, չէ, այո, աղքատացավ, և նա կարող ասի երանի, որտև ինքը աղքատացավ, ամենամեծ աղքատը Հիսուսն էր, ամեն բան թողեց, Աստծո ներկայությունը թողեց, ասում է Պողոս Առաքյալը, ասում Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, չէ, ինչ հաշտակում հափշտակություն չհամարել, հասկանում ենք, այսինքն դա այնպես մի բան չի, որ ինքը պետք է խլեր, փախցներ, դա հավաստ, դա ինքը թողեց ամեն բան մեր համար, մեր պատճառով և աղքատացավ, ուրեմն տեսնում ենք, որ Հիսուսը մի բան ասում է, ինքը կատարել է այդ բանը, չէ, և ասում է երանի հոգեով աղքատներին, Ղուկասի ավետարանի մեջ ասում է երանի աղքատներին,
Աղքատ էր արդյոք Հիսուսը սիրելի քույրերս եւ եղբայրներս երկրի վրա։ Ամեն աղքատ ընտանիքներից մեկում ծնվեց, չէ՞, այնքան աղքատ էին, որ տեղ չունեին մնալու, չէ՞, այնքան աղքատ էին, որ ստեղ չուներ գլուխը դնելու, դրեցին այդ, ինչ անում, մսուրի մեջ, հետո որ մարդիկ մոտենում էին, ասում էին տեր կգամ քո հետևից, բան ասում էին, աղվեսները որջեր ունեն, երկնքի թռչունները բուն ունեն, մի խոսքով գազանները տեղ ունեն, մարդու որդին գլուխը դնելու տեղ չունի, նույնիսկ այդ անասուններից էր ապրել Տեր Աստվածը, եւ դրա համար ինքը իր խոսքը, որ ինքը խոսում էր, զորություն ուներ, եւ այո, ասում է, տպիրների նման չէ սովորեցնում, չէ՞, մենք խոսում ենք, էլի մենք ստիծոնից գիրք ենք կարդացել կամ Աստված ինչ-որ բան այդտեղ մենք ասում ենք, բայց Հիսուսը ինչ-որ ասում էր, զորություն ուներ, որտեղ ինքը այդ բանը ապրում էր, նոր ասում էր, դրա համար Հիսուսը ասում է Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի թագավորությունը, մենք չենք ուզում աղքատ լինենք, մենք մոռանում ենք այս Երանիի մասին, մենք մտածում ենք Հիսուսին ինչ կա, ասում է Երանի ինքը Աստված է, ինքը կարող էր հացերը բազմացնել, ինքը էս է, այսպես բաներ ենք մտածում, ասում ենք մեր համար Երանի ասել, բայց այդքան Երանի չի, Երանի թե ես հարուստ լինեի, հա, Երանի թե ես լինեի, մենք չենք հավատում Աստծո խոսքին, ինչտեղ Հիսուսը այդ խոսքը ապրել է նորակ բարոզել, եկեք սենց նայեք սրանից հետո բոլոր պատվիրաններին, որ Աստված ասում է մեզ, տեսնենք Հիսուսը այդ բանը պահեց, թե պրոստը ասեց, հա, շատ լավ, եկեք ուրեմն սենց կարդանք սրանից հետո Աստծո խոսքը, երկրորդը, Երանի նրանք, որ ողքում են, որովհետև նրանք պիտի մխիթարվեն, կամ Երանի սրքավորներին, որովհետև նրանք պիտի մխիթարվեն. Հիսուսը սուք էր անում, Հիսուսը ողքում էր, որ Երանի ատալուս մեզ, հիշում եք այս բանը, մեր համար ողքում էր, օրինակ լաց եղավ Երուսաղեմի վրա, չէ, որ ասեց Երանի, թե դու ճանաչեիր քո այցելությանը տորը, իշքան անգամ հավի նման, որ իրա ծակերին հավաքում ա թևերի տակ, ուզեցի քեզ հավաքեն, բայց դուք մերժեցիք, ինչ լաց էր լինում, չէ, ողքում էր, ինչ էր լաց լինում, գիտեր ինչ ա կատարվել սրանց հետ, գիտեր, որ կործանվել են, բայց ինքը չէր ուրախանում, ինքը լաց էր լինում, չէր ուզում կործանվել, բայց դի կործանվեին էլի, որտեղ մերժում էին իրան, մերժում էին, դի կործանվեին, դրա մարդ ինչ ցանում էր, հնձում ա, մարդ ինչ անում ա, իր արածի հետևանքներն ա քաշում, բայց Հիսուսը չէր ուզում այսպես լինել, դրա համար ողքում էր, լաց էր լինում, էլ որտեղ լացեց Հիսուսը, Ղազարոսի, չէ, մենք էլ երկ ունենք, հոգիս Ղազարոս է չորեքորյա, չէ, Հիսուսը մեր հոգիների համար էլ ա լացում, որ մեռած են, կենդանություն չկա մեր մեջ, ինքը լացում ա եւ ուզում ա, որ մենք դարձիկանք, չի ուզում մեկներ փորսվի, ուզում ա բոլորը կրկվեն, ուրեմն Երանի սրքավորներին, եթե մենք ինքներս սուք քաշենք այս երկրի վրա, մեզ համար, մեր շրջապատի համար, մեր ազգի համար եւ այլն, մենք Երանի կլինենք, որտեղ մենք Հիսուսին կնմանվենք նաեւ այս բանի մեջ, ուրեմն համաձայն ենք նաեւ, որ սրքավորներին Երանի տալով Հիսուսը ինքը սրքավոր էր, հա, համաձայն ենք, թե կասկածներ ունենք, Փառք Աստծո, Երանի հերզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն, հիմա նորից հարց եմ տալիս, հերզեր արդյոք Հիսուսը, որ Երանի էր տալիս հերզերին, այո, ասում ես սովորեք ինձնից, որովհետև հեզեմ եմ սրտովքոնը, ես մենք ճամբարի սկզբից դաս արեցինք, եւ դասի էությունը սա է, որ Հիսուսից հետո այս որ թիմն է, 2015 թիմն է, մոտավորապես 2000 տարի անցել, շատ բաներ ափոխվել, տեխնոլոգիաները զարգացել, դե շատ գիտեմ, մարդիկ կոսմոս են թռնում, մեքենա ինչ, այն ժամանակ ինչ էր, օվերեշուն էր, հարուստ մարդ էր, մի խոսքով շատ բան ափոխվել էլի, հիմա մենք բոլորս շոր ունենք, ոնց որ իմ ուկրաինացի ինգերն ասում, ասում է, մենք միակ շալվար ունենք ամբողջ ընտանիքով, կատակով ասում էր, բայց համարյա ճիշտ է, ասում էր, որ առավոտյան շուտ արթնանում է, շալվարը ակնում, գնում էր, ասում է, հիմա իմ գարդերոբը բացում են, երեխեքը ասում են, շորերը շարած, ասում են, ներ չվածես, հագնելու բան չունենք, այսինքն շատ բաներ ա փոխվել, եւ այսպես մարդիկ միշտ ինչ-որ դժգոհ են, միշտ չունեն եւ այլն, հիմա այս ամեն ինչի ամեն ինչը որ փոխվել է, այս բաները փոխվել է, ինչ կարող է Հիսուսը սովորացնի մեզ 2000 տարի առաջվա մարդուն եւ այսօրվա մեր մարդուն, դասի էությունը սա էր, եւ մենք տեսանք, որ Հիսուսը ինձ էր սովորացնում, ասում էր, սովորեցեք ինձնից, որ ես հեզ եմ եւ սրտով խոնար, եւ 2000 տարվա առաջվա մարդուն, եւ 100 տարվա առաջվա մարդուն, եւ մեզնից 500 տարի հետո, եթե այդքան երկրագունդը կլինի, չգիտեմ, ապրող մարդուն, Հիսուսը մեկ բան ունի սովորեցնել, հեզություն եւ խոնարություն, եւ դա ինքն էր ամբողջությամբ, չէ, հեզ էր եւ սրտով խոնար։ Ես ուզում եմ մեկ հեզի հիշենք, որ ասում էր երկրի վրա
սրա նման հեզ մարդ չկար։ Մովսեսի մասին վկայված է, որ ինձ իրա նման հեզ մեկը չկար։ Բայց ես ինքս հիշում եմ Մովսեսի կյանքը, դու մարդկանց սպանեց, չէ՞, ես իմ ինչ էր արեց եւ այլն, ասես մտածում ենք հեզությունը ո՞րն է սրա։ Տեսնում ենք Հիսուսն էլ բանարեց այդ առևտրականներին քշեց եւ այլն։ Շատ բաց բացատրությունից է այս ամեն ինչը բացատրություն ունի, որ բացատրում է մեզ մեր ուսուցիչը, մեր վարդապետը Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը։ Ասում է, որ Մովսեսը, հենց որ իր անձին վերաբերվող մի բան էր, ինքը միշտ խոնարհվում էր եւ օրինակ իրան մայրամը, իրա եղբայրը, Ահարոնը, մայրամը բաներ ասեցին, չէ, ինքը ձեն չանեց, կամ Իսրայելը ուզում էր քարկոծել, ձեն չանեց, ինչ որ իրան նեղություն պիտի տար, ինչ որ իրա անձնական բաներին էր վերաբերվում, ինքը բաներ չէ պայքարում, ոչ հիվան չէ անում, բայց ինչ որ աստվածայինն էր վերաբերվում, ինքը դառնում էր պայքարով Աստծո համար, ես օրինակ ինչի՞ կատաղեց այդ բաների վրա, ասպատյաններն ու ճարտը, տեսավ հեթանոսության մեջ անգլ ժողովրդը, չէ՞, այո, բայց նույն Մովսեսը, որ հրամայեց ղեվտացիներին սպանել այդ կան մարդու, նույն Մովսեսը, երբ որ Աստված ասում էր ծաղին ոչնչացնելու եմ, քեզանից նոր սերունդ եմ հանելու, ասում էր չէ, ինձ էլ ոչնչացու իրանց։ Հա, այսինքն այդ իր սիրտը սիրով սիրտ էր, եւ ինքը Աստծո համար էր նախանձախնդիր։ Հիսուսն էլ, տեսնում ենք Հիսուսին, ասում են դևկաքում մեջ, ինչ ասես ասում են, ասում են սամարացի որդի եւ այլն, ձեն չի անում, չէ՞, բայց երբ որ մտավ, տեսավ Աստծո տաճարը վերածել են առևտրական կենտրոնի, բան ջղայնացավ եւ բան արեց։ Սա այսինքն այս հեզությունը, տեսնում ենք, որ մենք, բայց մենք հակառակն ենք ապրում, չէ՞, մենք ինչ ուզում են ասեմ, մեր կողքիններին, մեր ազգին, մեր կրոնին, հա, բայց մեզի ասեմ աշխիտ վրա ու կա, միանգամից փրփրում ենք, կակաղում ենք, չէ՞, մենք հեշտ չենք, մենք հակառակն ենք ապրում, ուրեմն մենք պետք է սովորենք Հիսուսից, որը հեզ էր եւ սրտով խոնարհ, իրոք մեզ պետք է հեզություն եւ խոնարհություն։ Ես ուզում եմ այսօր աշխարհի ամենալավ քարոզը քարոզեմ, այդ ամենալավ քարոզը որը կլինի, գիտեք, ինչ եք կարծում, որպեսզի իմանանք հաջողվել ենք, թե չէ, պետք է իմանանք ո՞րն է մեր նպատակը, չէ՞, եթե ասում ենք հանուն հոր եւ որդվո եւ օգուն սրբո, եթե ուզում ենք Աստծո քարքը լինի, այսինքն լավ, ամենալավ քարոզային կլինի, ոչ թե որ ճարտար խոսամ, այլ որ Աստված փառավորվի, չէ՞, այսպես չի, եթե Քրիստոսը փառավորվի այսօր, ես աշխարհը ամենալավ քարոզ կլինի, կապ չունի ես ինչ բառեր կասեմ, բայց եթե ես ինձի ցույց տամ, կամ վերջում Քրիստոսը չփառավորվի, բայց բոլորդ ասեք մալաթես վարդա եղբայրսից լավ լավ բաներ ասացիր, բան, բայց Քրիստոսը չփառավորվի, այդ ճարտարախոսությունը բան լավի զրոյ է, աղբա, աղ, որտեղ Հիսուսը երբ որ գա մեզ դատելու, տեսնելու է մենք մեր կյանքով Քրիստոսին փառավորեցինք, թե չէ, մենք շատ հաճախ մեզ ենք քարոզում, մեզ ենք ուզում ցույց տանք, եւ անպայման չի ես քարոզել, պետք է չի որ քարոզես, դու ապրես Քրիստոսին փառք բերող մի կյանքով, հերիքը, դու ամենալավ կյանքը կապես աշխարհում, այսինքն ինչ որ մենք անում ենք, ինչ որ խոսում ենք, պետք է նայենք առաջերտին Քրիստոսն է փառավորվում, թե մենք մեր փառասիրությունն ենք երակրում, ուրեմն սովորենք Քրիստոսից, որ հեզեր եւ սրտով կոնար, կարա արքային, այսպես ասած, ինքը ասի մեզ Երանի հեզերին, որովհետեւ նրանք երկիրը պիտի ժառանգեն, Երանի նրանց, որ արդարության քաղցնու ծարավ ունեն, որովհետեւ նրանք պիտի հագենան, Քրիստոսը այս Երանին տալուց ինքը անձամբ արդարության սովզգում էր, արդարության ծարավզգում էր, թե չէ։ Ուներ արդյոք այս արդարության քաղցը եւ ծարավը։ Ինչ եք կարծում։ Արդարության արի կարծում։ Ինչ արդարություն։ Այո, բայց քաղց ու ծարավ ուներ արդարություն։ Ունենա։ Ո՞րն է մեր արդարությունը։ Մենք ո՞նց ենք արդարանում։ Քրիստոսը։ Իրա միջոցով, չէ՞։ Իրա միջոցով չենք արդարանում, այսպես չի մեր վարդապետությունը եկեղեցում, մենք Քրիստոսի միջոցով ենք, չէ՞, արդարանում, Քրիստոսը մեր մեղքերը վերցնում է իր վրա, իր վերքերով մենք բժշկվում ենք, իր արյունով մենք լվացում ենք, մաքրվում ենք քավուզներ, բայց քաղցու ծարավը չուներ, ի՞նչ գործ ուներ ինքը թողել օրը, գար այստեղ չարչարվեր, ծեծվեր, թքեին իր վրա, խաչը անեին, հա, բայց արդարության քաղցու ծարավը չէ՞, ի՞նչ գործ ուներ Հիսուսը երկրի վրա, եթե այս բանը չուներ, այո, եւ Աստված արդար Աստված է, եւ ինքը արդարորեն է դարձելու, եւ ինքը ամեն բան արել է, որ մենք արդարության ասենք, Երանի թե մենք էլ ունենայինք Աստվածային այս արդարության քաղցու ծարավը, եւ Աստված մեզ էլ Երանի կտա, եւ մենք պիտի հագենայինք ի վերջո Երանի ողորմածներին, որովհետեւ նրանք ողորմություն պիտի գտնեն, նորից նույն հարցն եմ քարիս, Հիսուսը այս Երանին տալով
Ինք արդյոք ողորմած էր, որ երաներ տալի ողորմածների։ Այո, Մորիս եղբայր, ներում էր մարդկանց, ողորմություն արեց, որ էլի նույն բանը կրկնեմ, ամոթ չի նույն բանը կրկնելը, ողորմություն արեց, որ իջավ երկ, ով էր իրան ստիպե, որ գա մեր համար մեռնի, ինչ-որ մեկը կա, որ կա իրան ստիպե, իրան ողորմությունը գութը մեր անդեմ չէ, չեն ուզում իրա ստեղծվածները կորցվեն, այո, եւ եկավ եւ ողորմություն արեց, այդ որ գալիս էին ասում էին, վարդապետ, ուզում ենք տեսնենք, ուզում ենք լսենք, ուզում ենք քայլենք, ով էր իրան ստիպում այդ բաները անելու, ողորմություն էր չէ ցուցաբերում, այդքան հիվանդների բժշկեց, չէ, այդքան հիվանդների դերերից ազատեց, սա ողորմություն չէ, ողորմություն էր, ուրեմն տեսնում ենք, որ Քրիստոսը ողորմածներին երանի է տալի, որտեւ ամենամեծ ողորմվածը ինքն էր, դրա համար երանի է տալի, երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք պիտի տեսնեն Աստծուն։ Նորից հարց, արդյոք Քրիստոսը մաքուր էր սրտով, բա ինքն էր տեսնում Աստծուն, եթե ես խոսքը ճիշտ է, չէ, մենք հենա կարող ենք Աստծուն, բայց ինքը ամեն օր հորը տեսնում էր, չէ, նույնիսկ ձեզ ասեմ ավելին, ինքասներովից տեսա, հորը տեսա, ամենամաքուր սիրտը ինքն ուներ մեր երկրի վրա, եւ դրա եւ երանի էր տալի, որպեսզի մեր սիրտն էլ իրա սրտին նմանվի, քանի որ ժամանակ երկար, երկար չի, չեմ ուզում շատ երկար ենք, կարճ կկապենք, համեն որ խոսքը երկարումա, հետ էլ ենք նկատել ճամբարից, որ իղբարը կարա ասի, ինչ-որ բաներ էինք ասում, մեկ էլ մյուսները հարցնում էինք, մի հատ 15-րդական բան հիշում էին, այն ամենակարևոր բանը չէին հիշում, զարմանալի հետաքրքիր է, ուտենց անդրադի ստիպված էինք հիշեցնել, օրինակ հիշեցնել, որ Հիսուս ասում է ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող մտնի Աստծո արքայությունը, այս ճշմարտությունը, որ հիմնական ճշմարտությունն է, մոռացել էին, դրա կողքերից ինչ-որ բաներ էին խոսած, սա այդ կողքի բաները ասում էին, ասում էին, հա, ճիշտ է, ճիշտ է, բայց ճշմարտությունը գլխավոր ո՞րն է, որ սովեր, չեն կարող հիշեն, հետաքրքիր է, ասում էին, մենք մարդկանացու ենք, մենք դիմերն ենք, բան, ինչ-որ ձեզ բաներ էին, ասում էին, որ կողքից խոսել էին, բայց չէին հիշում, որ բուն ճշմարտությունը, որ եթե մեկը վերստին չծնվի, չի կարող մտնի, զարմանալի է մարդու հիշողությունը, դրա համար շատ խոսքերն էլ այսպես շատ օգուտ չեն, ավելի լավ է կարճ կապենք, բայց հիմնական ճշմարտությունները ֆիքսվի մեր ուղեղների մեջ, մանավանդ մեր կյանքերի մեջ, երանի նրանց որ սրտով, երանի խաղաղարարների, որովհետև նրանք Աստծո որդիներ պիտի կոչվեն, նորից նույն հարցն եմ տալիս, սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, Հիսուսը խաղաղություն անով էր, Հիսուսը խաղաղարար էր, եւ ինչ խաղաղություն արեց, Թողոս առաքյալը, Թողոս առաքյալը ասում է ճշնամություն եղող պատը վերացրեց, չէ՞, այո, այսինքն ամենամեծ խաղաղությունը մեր եւ Աստծո միջև եղած պատը Քրիստոսը վերացրեց իր մարմնով, իր անձով, մեր եւ հրեաների միջև եղած պատը ճշնամության պատը Քրիստոսը քանդեց վերացրեց, ինքը ամենամեծ խաղաղությունն է, եւ իր եւ թե ինքը թե իր աշակերտներին ասում է, ուր մտնեք ասեք խաղաղություն ձեզ, չէ՞, այսինքն խաղաղության պատգամն է ինքը եկել, որպեսզի մեզ տա, տեսնում ենք, որ այո, ինքը խաղաղություն անողներին երանի է տալիս, բայց մենք շատ հաճախ կռիվ ենք ստեղծում ստեղ ընդեղ, որ գնում ենք կռիվ ենք սարքում, որտեղ մեր մեջ չկա Քրիստոսի խաղաղությունը, եւ Քրիստոսը ուզում է, որ մենք երանելի լինենք, մենք երանի լինենք, որպեսզի այս խաղաղությունը գա մեր վրա, երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի թագավորությունը, նորից, արդյոք հալածվում էր Քրիստոսը արդարության համար, թե ինքը, ոնց որ մուսուլմաններն են ասում, ասում է, ինքը շուստրի է, խաբեց ժողովրդին, տեսիլ տեսան, իբր թե իրան խաչել են, բայց ինքը չէր, ուրիշն էր, այսինքն Քրիստոսը մուսուլմանի խելքով, Քրիստոսը բանը խաբեց բոլորին, ինքը իր համար ֆրֆրում էր, կողքից մեկին խաչին սպանի, հա, ուտեց ուրիշը չարչարվեց, ինքն էլ այսպես խաբեց, ուտեց մտածում է շատ շուստրի էր, բայց Աստված շուստրի չի, Աստված ճշմարիտ Աստված է, եւ Աստված Հիսուս Քրիստոսը մարմնացել, Աստված երանի է տալիս այն մարդկանց, ովքեր որ հալածվում են արդարության համար, նեղություն են կրում, չարչարանք են կրում ճշտի համար, հա, եւ ինքը այդ մարդն էր, թե չէ, ինքը երբ հալածվեց արդարության համար կամ նեղություն կրեց, հենց իրա ծնված օրից, ծնված օրից ման էին գալի, ոնց պիտի սպանեն, հա, հա, չես ստացվում, չէ, մտնում ես սինը, երկրի թագավորը ուզում էր սպանել, փախան Եգիպտոս, չարչարանք չէ, նեղություն չէ, կամ որ
վերադարձան, մտնում էր սինագոգ, Աստծո ավետարանը բացում, կարդում էր Եսայի մարգարեությունը, բռնում տանում էին գցեն բանից։ Այո, ճշմարտություն ասում էր, ասում էին դևկա մեջը, մարդկանց բժշկում էր, ասում էին դևերի իշխանով ահանում։ Մի խոսքով, ասես, որ նայեք Հյուսի ամբողջ կյանքը հետ էր, չարչարանք ու արածանքեր արտահայտության համար, չէ՞, հաց ուտելու տեղ ժամանակ չուներ, գլուխը դնելու տեղ չուներ, անընդհատ հալածանք ու չարչարանք էր, և ինքը մենք նայում ենք, ասում ենք, վայ, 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 բայց ինքը ասում էր Երանի, Երանի, և ինքը այդպես էր ապրում, ինքը իր խոսքի տերն էր, ստից խոսքեր չէր ասում, Facebook-յան հավատացած չէր, այսօր Facebook-ում պետք է օգնել աղքատներին, գրում է մի հատ հավատացած, է օգնի աղքատ ջան, կամ քուր ջան, չէ, պետք է գնալ էսի մարդ, պետք է արա, Facebook-ում գրում են ու պարկում քնում են, գիտեն թե իրանք են ծարեցին, էլի, այսօր մենք տենց Facebook-յան կամ ստից դատարկ խոսքով հավատացան ենք, բայց Հիսուսը անում էր նորեր սովորեցնում, երանքը մենք ոչ մեկին ոչ մի բան չսովորեցնենք, եթե չենք արել, Աստված մեզ էդի ավելի արդարություն կհամարի, քան ստեմ մեր խոսքերը, որ սուտ դուս կգանք վերջում։ Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, ու իմ պատճառով ձեր մասին ստելով ամեն տեսակ չար բան ասեն, ցնցացեք և ուրախ եղեք, որ ձեր վարձատրությունը մեծ է երկնքի մեջ, քանի որ այսպես հալածեցին ձեզանից առաջ եղած մարգարեններին։ Եվ վերջի ես Երանին, 9-րդ Երանին, որի մասին Հիսուսը խոսում է, նորից ուզում ենք քննենք միասին, արդյոք ինքը այս բանի մեջ կար թե չկար։ Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն և հալածեն և իմ պատճառով ձեր մասին սուտ խոսակ, սուտ ասելով ամեն տեսակ չար բան ասել, ցնցացեք և ուրախ եղեք, որ ձեր բարձրությունը մեծ է երկնքի մեջ, քանի որ այսպես հալածեցին ձեզանից առաջ եղած մարգարեններին։ Եկեք հիմա հետևից կնդրենք։ Ձեզանից առաջ եղած կամ Քրիստոսից առաջ եղած մարգարեները, արթարները միշտ հալածվել են ճշմարտության համար։ Մի անգամ մի հատ ռուս շատ մոտիկ ընկեր ունեմ, խոսում էինք Դաստայևսկու մասին, Դաստայևսկու մի ստեղծագործության մասին, որ կոչվում է Դևերը, Պեսի ռուսերեն։ Ասում էի, այ մարդ, ես կարդացել եմ ես գիրքը և կարդացել եմ նաև բանը, այն ժամանակ ոնց եմ վերաբերվել, շատ վատ եմ վերաբերվել, ասեն, ես ինչ գիրքա գրեցի, ախմախությունը, ես Դաստայևսկու չի, ինքը շատ ավելի մեծ գրող ավան, ուշտ ամբողջ բանը քննադատությունը ես արել, բայց ինքը գեղարվեստական գիրք չէր գրել, ինքը մարգարեություն էր գրել, այդպես էլ եղավ, ինչ որ գրել էր, տենց էլ եղավ Ռուսաստանին, այդ Դևերը վեր կացավ, կործանի երկիրը, այնտեղ գրած է, այս 1/3-ը պիտի ոչնչացնենք, բայց տենց էլ եղավ, Ռուսաստանի 1/3-ը ոչնչացրին, ճամբարներում փտացրին, սպանեցին, և այս ամեն ինչը կատարվեց, և ես ասում այդ ցավը տանեմ այս ռուս ընկերոջս Սլավիկին, ասում, ախար ես մարդը հայտնի մարդ էր, հակված մարդ էր, և ինքը մարգարեություն է գրել, ես ոնց իրանց այդ գեղարվեստական արժանինքն են գրքի քննարկել, բան ասեց, այ Վարդան ջան, այսքան ժամանակ ով ալսեմ մարգարեին, որ մարգարեին իրա ժողովուրդը չի կործանել, չի սպանել, որ Դաստայևսկուն լսեին կամ բան, ասի, հա, էլի իրոք որ, մեզանից ավետ եղած բոլոր մարգարեներին հավրացել են, չարչարել են, որ մարգարեին են, ասի, հա, բոլորից սպանել են, նեղել են, չէ, թե Եսայան, թե Երեմիային, թե բոլորը չարչարանք, հալածանք են գրել արդարության համար։ Հիմա վերադառնանք այո, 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 վերադառնանք մարգարեներին գանք առաքյալներին, հիշում եք, որ Պետրոսին և Հովհաննեսին ծեծեցին Տատյանից և դուրս հանեցին, ինչ է, դուրս եկան լացեղան, չէ, Պետրոսը Հովհաննեսին, վայ, մեզ ծեծին, Հովհաննես, ինչ պատնեն, ինչ ասին, ասմա ուրախացան, ինչի համար ուրախացան, գիժ էին, այ, երևի, ծեծ կերան, ուրախացան, հա, մեզ որ ծեծում են, մենք ուրախ, ինչի համար ուրախացան, Քրիստոսի անվան համար ծեծ կերան, Քրիստոսի անունն էր կարևոր, ոչ թե ծեծուտը, ով արժում ծեծուտի, հոխմակ չէ, բայց Քրիստոսի անվան համար ասում արժանի եղանք ծեծուտելու, արժանի եղանք անարգվելու, չէ, Շիղան ու Պողոսը կոճկերին մեջ, շղթաների մեջ ինչ էին անում, երկում էին, անորմալ էին, Բերդում նստած է ձնդանում Քրիստոսի համար, չէ, պարք էին տալիս ասում, որ Քրիստոսի համար չարչարվեցին, տեսեք, Երանին աշխատում է, մենք առաքյալների վրա ծանք, մարգարեների վրա, առաքյալների վրա, հիմա ասնենք ում Քրիստոսին, հա, ինքը այս խոսքի հետևը կանգնած է, ինքը չարչարվում էր իր անվան համար, ինչ էր իր անունը, Հիսուս Քրիստոս, չէ, Հիսուս ինչ է նշանակում,
Եհովան փրկի չէ, փրկի Եհովա, չէ՞, փրկի Յահվե։ Քրիստոսը նշանակում է օծյալ։ Ինքը որ ասում է, ես եմ Քրիստոսը, ես եմ Մեսիան, չէ՞, ես Հիսուսն եմ, ասում էին իրան Աստուն հավասարա, ասում է Աստուն որդին իրան Աստուն հավասարա, բերեք սրան սպանեք, չէ՞, իր աման համար ինքը հալացում էր, թե՞ չէ։ Այո, հալացում էր, հենց ինքը հունդ իր աման համար էին իրան հալացում։ Ասում էր, ինչ եք ուզում ինձ սպանեք, այդքան լավ բան էլ արեցի, այդքան հրաշներ տեսակ, ասում էր, չէ, հրաշներիդ համար չեն քեզ հալացում, է, այլ որ դու քեզ Աստուն որդի ասելով Աստուն հավասար ես անում, իր անունը Աստուն հավասար էր։ Այսինքն մենք տեսնում ենք, վերջացնեմ, շատ չծավալվեմ, մենք տեսնում ենք, որ ամեն խոսք, որ ասում է Հիսուսը, ինքը դրա հետո կանգնած է, եւ ինքը այդ խոսքը ապրել է, չէ՞։ Սրանից հետո խնդրում եմ ձեզ, ամեն պատվիրան, որ կարդում ենք, Աստված ասում է, այս արեք, այն արեք, տեսնենք ինքը արել է, թե պրոստ ասում է, արեք, էլի հավես ունի, այսօր Աստված ձեզ արեք։ Մենք տեսնենք, թե որ Հիսուսը ամեն իր խոսքի հետ կանգնած է, եթե մենք այս բաները ընդունենք, որ լուրջ ընդունենք, եւ հավատանք իրոք, որ այս բաները իրոք Երանի են, մենք այսպես կապրենք ու Երանի կտանք։ Մեր չարչարանքների համար, եթե Քրիստոսի համար է, Երանի կտանք մեզ, մեր նեղությունների համար, եթե Քրիստոսի համար է, արդարության ծարավի համար, ամեն բանի համար, հա, մենք Երանի կտանք։ Դրա համար եկեղեցին հոբին անվանում է Երանելի, չէ՞, որտեղ Աստծո համար, ապացուցելու համար, որ Աստված է ճիշտ ոչ թե Սատանան, հոբը ամեն նեղություն քաշեց և Երանելի դարձավ։ Հետո Աստված հարմար գտավ, իրան հարստացրեց, կարող է հարմար գտնի, քեզ հասնի, դա Աստծո ձեռքն է։ Դրա համար պարկտանք Աստուն, հա, եթե մենք մեր սիրտը չկապենք, մեր ձեռները չկապենք հարստության, Աստված կարա մեզ միլիոն տակարա չտա, մենք միշտ պարկտանք Աստուն ու միշտ Երանելի կլինենք։ Ուրեմն հարցը նյութը չի, հարցը բանը չի, հարցը մենք մեր վերաբերմունքն է, մեր սիրտը արդյոք մաքուր է, արդյոք մենք ուզում ենք Աստծո համար ամեն ինչ վերցնենք մեր ուրա, արդյոք մենք ուզում ենք Աստծո կամքը կատարենք և արդյոք մենք ուզում ենք Քրիստոսը փառավորվի ամեն բանի մեջ։ Եթե մենք Քրիստոսին փառաբանենք մեր ամբողջ կյանքում, մենք իրոք Երանելի կլինենք։ Թող Տերը, որպես աղոթք ընդունի մեր բոլորի սրտի ձևած այս ցանկությունը, իրոք մենք Երանելի դառնանք, իրոք մենք աղ և լույս դառնանք, իրոք թող Քրիստոսը փառավորվի մեր բոլորի կյանքերի մեջ, սիրելի քույրերս և եղբայրներս, հարգ հորը, որդուն և սուրբ Հոգուն։ Ամեն։